Առաջին հայացքից ակտիվ եւ կյանքով լի Հմայակ Պողոսյանի կյանքում տեսանելի կորուստը միակը չէ։ Մնացյալ կորուստները մեծ էին եւ անասելի ցավոտ։ Առաջինս մահացել է տուբերկուլոզից իրան մոտ։ Այս 10 տարի իր դաբրել եմ, 10 տարի անընդհատ բուժել ենք էլ իրան։ Բայց թե այնաց չեղա, վերի մահացավ։ 57-ամյա տղամարդը մեկ ոտքի ուժով փորձել է կյանքը լիարժեք ապրել, սակայն 23 տարի առաջ տեղի ունեցածը հետևանք է այսօրվա ցավին։ Պատրոնը 16 կալիբրանոց հրացան էր, մեծ պատրոն էր չափի։ Հա։ Կբա ոդիս ոսկորս փշվել էր։ Հմայակի անցած կորուստների, ներկախնդիրների ու դրանց հնարավոր լուծումների մասին երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում։ Արժեք լիարժեք կիսաբաց լուսամուտներից ներս։ Պատական կրակեց միանգամից ոդիս։ Ում հետ էիք որսի։ Իմ ընկերն էր, մի գյուղացի, համա գյուղացի ընկեր տղա էր։ Առաջին անգամ էիք իրար հետ որսի գնացել։ Գտապես որսի չէինք գնացել, այդտեղ դորը ինչի համար որոշեցինք, չգիտենք։ Այսինքն որսորդության ոչ դուք, ոչ էլ նա փորձ չունեիք։ Փորձ չունեինք։ Լավ։ Ո իսկ որտեղից այդ զենքը, որտեղից ցույլ տվություն այդ զենքը կրելու։ Այդ զենքը այդ օվոշը կրեմեր է հրացանը։ Իրանց բարեգամիններ, չգիտեմ։ Այսինքն այնուամենայնիվ դուք անօրինական եք օգտագործել։ Այո, այո, անօրինական։ Օգտագործելուց եղել է զենքը։ Հրացան եղել է woman ban միլիցիայի աշխատողի, դրա տղեն այդտեղ գյուղում եղե, իրանք գյուղական էին ապրում, այդտեղ գյուղում է տուն ունեին էլի։ Երևի դենց իրանք, ես հետի չեմ լսել իրանց պատմությունը, որ ասին գնանք որսի, հա, ասին հրացան կա։ Ոստիկանության աշխատակցին կցված հրացանը, դա եղել թե որսորդական ի վերջո։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ Դա իհարկե անզգույշ հանցանք է, սակայն ամեն դեպքում դուք այդ հանցանքով դուժող եք ու ստեղ մի հատ կարևոր բան կա, ես չեմ մեղադրում, ձեր ընկերնա շատ թեթև եք նայում, բայց հարց չի առաջանում, ինչի է դա համարվում հանցանք։ Համարվում է հանցանք անզգույշ այդ արարքը, որպեսզի մյուս անգամ, երբ որ անձը վերցնում է զենք, վերցնում է ուրիշի զենքը, պահում է ինչ որ ուղղությամբ ու արդյունքում դուք նստած եք առանց մեկ ոտք, անձը դրա համար այդ անզգուշության պատժվում է, որպեսզի մյուս անգամ լավ մտածի, ինչ է անում, հասկանում եք, այսինքն մի կողմից պրակտիկայում կարող ենք ասել դեում հետ չի կարող պատահել, բայց այդպես չի, մենք պետք է մեր յուրաքանչյուր քայլով մտածենք դրա հետևանքի մասին, որը կարա շատ ծանր լինի, ես կցանկանայի, որ որպես այսպես ուսուցողական օրինակ սա լինի, եթե չգիտես զենքի հետ վարվել, կապ չունի որսորդական, զինվորական եւ այլն, պետք չի առհասարակ ձեռք տալ այդ զենքին ու մնաց գնալ որսի դրանով։ Ես պարոն Հմայակը եղել է անգիտակից վիճակում, քանի որ հրազենային վնասվածքը ուղեկցվել է արունահոսությամբ, հեմորագիկ շոկով, այսինքն ինքը շոկի մեջ եղել, անգիտակից եղել, տեսեք, բացի հրազենային վնասվածքը, այնտեղ բազմաբեկորային կոտրվածք է եղել ազդրի, եւ ես կարծում եմ, որ եթե ձեզ հնարավոր լիներ տեղափոխել մայրաքաղաք եւ որևէ այլ բաժամունք, հա, նույն Արտավազդ Բագրատիչի մոտ կամ մի այլ բաժամունք, որտեղ կարող էին հավաքել այդ ոսկորները, այդ ժամանակ հնարավոր էր, բայց այդ պահին գնացել են կյանքի ցուցումով, որպեսզի արունահոսությունը կանգնացնել, դա միակ ընտրանքն է եղել բժիշկների, սպիտակի հիվանդանոցի բժիշկների հնարավորությունը այդ միակն է եղել կյանքը փրկելու համար ոտքը կտրել։ Իհարկե 21-րդ դարը շատ-շատ բաներ կարող էր անել, որ ձեր ոտքը լիներ այսօր։ Ուղղակի այդ արունահոսությունից վախենալու գնացել են ոտքը կտրելու։ Շորերը լրիվ ես եմ օգնում հագցնում Հմայակին, այն ժամանակ ինք կարողանում էր, հիմա երևի արդեն 7-8 ամիս կեղնի, ոչ մի բան չկարամ, լրիվ ես եմ օգնում հագցնում, հանում,
զուգարանբան գնալուց էլ էլի լրիվ ես եմ օգնում, լողացնել ամեն ինչ, մենակով չի կարողանում ինքը։ Այն ժամանակ հենակներով էր էլի գործեր էլ էր օգնում անեմ, իսկ հիմա չի կարում, ինչ ընկել է սայլակի, արդեն սայլակով է ինքը շրջեմ տանը, ներս ու դուրս անեմ։ Էդ էլ ենք մենք օգնում, ինքը մենակով չի կարողանում։ Թրչենք, տանենք, թող լվացվի, քանի որ ինքը չի կարողանում էլի, մենակով գա, մի երկու անգամ պատահել է, որ մենակով որ նեղություն չտա ինքը գա, ընկել է, հազիվ կարեցել ենք հանենք։ Օգնում եմ սայլակից, նստում է, գալի սենյակ, իջնում, պարկում է, լրիվ իմ օգնությամբ, առանց ինձ շունչը կկտրվի, չի կարում։ Մի րոպե էլ փորձեմ խոսքի խանութ գնամ կամ ինչ-որ կարևոր գործով դուրս գամ, իր համար այդ արդեն ծանր է, ոնց որ տարի թվա, մինչև տուն եմ մտնում։ Տիկին Լուսինե, իսկ դուք կապում եք, որ ասում եք չի կարողանում անել, արդեն ես եմ օգնում հիմա։ Դա կապում եք ոտքի բացակայության հետ, թե կարծեմ պարոն Հմայակը էլ հիվանդություններ ունի, որոնց գլխապտույտներ, տարած ուղեղի այրան շրջանառության խանգարում, հիպերտոնիկ կրիզի վրա, միկրոինսուլտ ատարի, ես ինչպես հասկացա։ Ես արդեն 4-րդ տարին է, որ ամուսնություն եմ կազմել Հմայակի հետ։ Ըստ երևույթին արդեն երևի մի ամեն տարի մի բարդ հիվանդությամբ հիվանդանոց եմ ընկել, ես աշխատանք թողնում էի, գնում պահամ խնամակալություն անամ, առաջի տարին աչքը վիրահատվեց, հետո ստամոքսի խնդիր ուներ, խոցը պայթեց, հետո ես ոտքներ լրիվ էլ չի ենթարկվում, այդ կարգի արյան բարձր ճնշում ունի, սրտի արիթմիա, մի խոսքով… Այո, շողացող արիթմիա ունի, արյան բարձր ճնշում ունի, գլխապտույտներ ունի, գլխուղեղի տարած արյան շրջան, այս ամենը չեն թողնի, որ ինքը նույնիսկ եթե ընդունենք հա ոտքի սահմանափակումները… Բայց կախնի ձախ ոտքի հետ էլ կա խնդիր ընտեղ, իմպլանտի արաժեստությունը… առողջապահության համակարգը այդպես էլ չփոխվեց, էլի անվճար վիրահատում ենք, բայց իմպլանտի համար տալիս ենք շատ մեծ գումար, հա, եւ եթե չկա այդ իմպլանտը, ուրեմն ստացվում է, որ անվճար վիրահատությունը ոչ մեկին պետք չի արդեն։ Խաղող շատ ունենք մենք, լցրեցինք բոշկեն, որ գինի սարքենք, ստեղ կուխնյան որ տակ հայեղնեմ, կուխնյայում եմ դնեմ, ինքը շատ անուշ հոտ ունի, անընդհատ խառնում ենք, ինքը գալիս է իր հասունացման պրոցեսը, հետո արդեն մզում ենք էլի, ես մեջին եմ, մզում ենք, սարքում ենք։ Էսի մեր միջանցքն է, ստեղ էլ խնձորի բոճկաներն ա դրած, խնձորը որ հավաքեցինք էլի շատ-շատ էր, փորձեցինք մի քիչ օղի թորենք էլի սրանից։ Այս սենյակում երեխեն ա մնում, համոյի իմ ավելի շատ իմ տղան Գարիկը, որ այս պահին հիմա ստեղ չի, մյուս սենյակը արդեն մենք ենք մնում։ Այս մեր զալն է, համարյա մեծամասամբ ամբողջ օրը ստեղ են կլնեմ, պեշկը ստեղ ադրած լնեմ, վառարանը։ Ես ամեն ինչը բերում եմ, պատրաստի կողքը դնեմ, վառելը Հմայակն ա վառամ, փետմետ գցելը որս հասցնենք, ըհը, շատ տակալն տունը, հետն էլ որ առել ենք, բերել ենք փողով ջարդել տվե, հետո թոշակը ստացել ենք տվե։ Բաղնիկ չկա, զուգարան չկա, լողանալը իրան տաշտով տանը բերում եմ, լողացնեմ, ջուրը տակացնեմ պեչկի վրա, այն առաջվա պայմանների պես տաճտի մեջ նստացնովի օգնում եմ, այդ սայլակից, կալյասկից մի կերպ այնքան վաղվախելով եմ նստացնեմ տաշտը, որ չընկնի հանկարծ, ընկավ չեմ կարահանի։ Ռենգենին տարել են պատասխանը, որ 4-րդ կարգի մարշվադություն ունեմ, անպայման վիրահատությանը պետք ու դենց է, չեմ կարում քայլեմ, անտանելի ցավեր կան։ Ինչ գումարի մասն է խոսքը, Տիկին Մանուկյան? Ես կարծում եմ 2 միլիոն եւ ավել, չէ՞, ձեզ ասել են գումարի հետ կապված։ Գումարը, ուրեմն, ես բժշկին խնդրեցի, որ ինքը պարզաբանի գումարի պատճառով օպերացիան անվճար է, որովհետև կարգում է 2-րդ կարգ, այո։ Իմպլանտը անպայման պետք է գնեմ, որը հնարություն չունենք։ Որքան է իմպլանտի արժեքը։
Երկրաշարժից առաջվա մեքենա է, մոտ 50 տարվա երևի։ Մեքենան համ ոդով է, համ ձեռքով, բայց ոդով չեմ կարա, չի ստացվել, իմ ոդս ոդով, ձեռով եմ աշխատեցնում։ Չեմ սովորել, կարանել է, տունը մեքենայով անընդհատ զբաղվել եմ, փոքր գործանելով, կարամ եմ հարցի երես։ Այսինքն բարձի մի տեր, որ բմբուլը լցնենք մեջը, հետո սրա բմբուլը լցնում ենք սրա մեջ, սրա նորից թազա երես են քաշում, մեր ուզած բարձի երեսը։ Ասենք իմ հակի շուրը քանդվել է կարը, բացում եմ, նույն եմ շուրը եմ տալիս, կարամ եմ նորմալ վատառված չի տարբերվում պետական կարից։ Բացի այդ շոր կարելը պապայի, ինքը կարողանում է աթոռներ սարքի, կարավատ գարդիրոֆի գլուխներից, հիմա իրան սենյակի դվուխ սպալին իրա սարքածն է ու նաև աթոռներ կան տանը, իմ մոտ է ունեմ իրա սարքած աթոռներից երկու հատ, ու շատ լավ ու չեք ասի, որ դա ձեռի սարքածը։ Շատ ողջունելի զույգ։ Այն ժամանակ մի ոտով խոտել էր հնցամ, ապխողամասել էր խորում։ Երբ որ ոտը աշխատում էր, շատ միասին օգնենք եւ առաջին հերթին փորձենք կազմակերպել այդ անհրաժեշտ իմպլանտի առկայությունը եւ դրան հաջորդող վիրահատությունը։ Բոլորի շնորհակալություն ու ուշադրության համար, առողջ ու երջանիկ եղեք եւ վստահ եղեք, որ ավելի քան երբևէ մեկս մյուսի կարիքն այս օրերում ունենք։ Կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։